հայրս է բերվում հայոց Եռագույնը։ Դրոշ, որի համար շատ արյուն է թափվել և երկիր, որի երկնային հերոսների բանակը վերջին 3 տարիներին հազարներով ավելացավ։ Առանց կասկածելու զոհված ու հերոսացած տղաների մասին է այս միջոցառումը։ Հետ մահու պարգևատրվեցին սեպտեմբերի 13-ից 15-ը ադրբեջանական ագրեսիայի հետևանքով զոհված Շիրակցի 12 զինծառայողները։ Պարգևները ստացան նրանց ընտանիքի անդամները։ 12 տարբեր անհատներ, բայց և 1 ընդհանուր գաղափար՝ պահել հայրենիքը ամեն գնով։ Հետ մահու պարգևատրվողները շարքերում էին սպաներ, պարտադիր ժամկետային և պայմանագրային զինծառայողներ։ Այն զորամասի ժամկետային պարտադիր զինծառայող կրտսեր սերժանտ Կարեն Տիգրանի Կարապետյանին։ Նրանք հայրենասիրությունը գործով ապացուցած մարդիկ են, որոնց հիշելը մեր պարտականությունն է, նշեց Արթիկի թեմի առաջնորդ հայր Նարեկ Վարդապետ Ավագյանը։ Որովհետև այսօր ոգեկոչում ենք հիշատակը մեր հերոսների, ովքեր վասն հայրենիաց և վասն հավատո իրենց անձերը նահատակեցին մեր ապրելու և մեր ապրելով իրենց հիշատակը ապրեցնելու համար։ Մենք ունենք փոքր, բայց հնավորդ, հինավորդ երկիր։ Շատ ժողովրդների համար դուզե զարմանալի է, մեզ հարատևում է։ Տարերի ընթացքում այսքան դժվարությունների առջև կանգնելն ու հաստահարելը զարմանալի է, որովհետև այս ազգի մասնիկը չլինելով շատ դժվար, գրեթե անհնար կլիներ պատկերացնել թշնամիներով շրջապատված պետության ու ժողովրդի ապրելու, արարելու տասնիկը։ Հարկ Հայաստանի ու Արցախի համար ընկած մեր բոլոր հայրենիքների։ Քաջաբար մարտնչած և զոհված երկու մասին լավ հիշողություններն ու իր հանդեպ ունեցած հոգատարության զգացողությունը արցունքոտում են Կարենի քրոջն ու Մեյի աչքերը։ Չնայած Կարենը իրենից փոքր է եղել, բայց ինչպես Նունեն է պատմում, միշտ պաշտպանված է զգացել երկու կողքին։ Կարենը ֆուտբոլիստ էր, շատ նպատակներ ուներ, որոնք անկատար մնացին։ Պատմում է քույրն ու խոսում ցավո թպարտության մասին, որ թողեց հերոսացած եղբայրը, որը մոտ 1 տարվա զինծառայող էր։ Համարյա մի տարի ծառայել է բանակում ու ոչ մի անգամ իրանից ոչ մի դժգոհություն չենք լսել։ Ոչ մեկս երկու զանգի ենք հագուսեր, քուրս ինչ եղել, լավ է, կոստացել էր, որ հենց վերադառնալ անպայման շարունակելու էր իր սպորտը, դարպասապա էր, որ անչափ շատ կսիրեր ֆուտբոլը։ Դարպասապա Կարենը կյանքով պահեց նաև հայրենիքի դարպասը։ Ընտանիքում էլ անսահման կարոտ թողեց ցակրավոր 32-ամյա Սարիբեկ Եղոյանը, որն իր մասնագիտությունը գիտակցաբար էր ընտրել։ Սովորել է Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանը, իր ցանկությամբ մենք դեմ ենք, իր ցանկությամբ իր որոշմամբ ընդունվեց ռազմական ինստիտուտ, ընտրեց ցակրավոր աշխատանքը։ Շատ լավ, ինքը շատ ակտիվ զինվորական էր, ոչ մի անգամ ոչ մի բանից հետ չի մնացել։ 16 տարվա զինվորական կյանքին արդեն սովորել էին ընտանիքի անդամները։ Սարիբեկը հոգատար էր թե ընտանիքում, թե զինվորական կյանքում, պատմում է կինը Սուսաննան։ Սարոն շատ զինվորներ է ունեցել, ինքը Վաշտի հրամանատարել է այնտեղ, հետո նոր եղել է ծառայության պետ։ Վաշտի հրամանատար ժամանակ շատ զինվորներին շատ սիր է, հարգ է, նույն ձևը զինվորները իրան։ Ինքը ոչ թե մենակ իմ սարոս է, ինքը սաղի Սարոն է, որովհետև ինքը լավագույն մասնագետ եղ է։ Հայրենասիրության վառապացույցներն ու մերօրյա հերոսներն են նրանք, որ պահեցին երկրի սահմանները։ Նրանք խոսելու փոխարեն գործեցին ու հենց դրա համար իրենց պետք է հավերժ հիշենք, նշում են զոհվածների ընտանիքի անդամները։ Հրեց Սահակյան, Խանովանիսյան, Նաիրա Մկրչյան, այսօր։